Elon Musk-ը ջեր քիչան նա միշտ մտնում են բար։ Դու արխային մենք էլ դի տանում ենք վիդեոն։ Դի ձեր կանալը ունենակ ինձ թվում է։ Մենք կանալը ունենք։ Հենգա 1, հենգա 2, հենգա 3, հենգա 4, հենգա 5, հենգա 6, հենգա 7, հենգա 8։ Okay, դե գնացինք։ Ա, չէ, մի րոպե։ Այսօր մեր մոտ Արմանն է, Արման, քո մասին պետք է պատմես հիմա, պետք է մեզ ասես ով ես դու, ով, կտո տի տակոյ, կտո տի, ով ես դու, իլե ու իլելու։ Ա, ես product manager եմ, մենք մեր կամպանիան ունենք, որը որ զբաղվում է digital product-ների development-ով, ու ձիպը տենց բարթոդ բաներ հիմնականում, բայց մեկ-մեկ հավեսի համար պուչուր-մուչուր ինչ-որ սայցիկներ էլ ենք սարքում, տակշտոք արանք ձեր սայցիկը սարքենք։ Հա։ Հա։ Լավ, իսկ ինչի մեջով ես անցել, ասենք, ասեմ, ոնց ես եկել, ինչ-որ ինչ փաթով ես եկել դրան։ Հա։ Նո, ոբշի ես ինժեներ եի, ժամանակին միկրոչիպ դիզայնն էի անում Synopsys-ում, դե 6 տարի տակ սկսած նստել եմ Synopsys։ Ու տենց, բանը, նո, տենց շո պայ ժողեցի, որ լավ ինժեներ կյանքում չեմ դառնալու, որովհետև տենց սպասոբը մուչ էի սիրում, ու պլյուս նայում էի ընդ ճապոնացի պապիկներին, որ ասենց խրինաչից են անում մաթեմատիկան, ինչ որ ֆիզիկան բանման, որ ասում է ոչ մի ձև չէ էլի, ես ասենց դառնամ։ Բայց դա էդի միշտ է արգումենտը լինի, ասենք տենց օրենք կա, անկախ նայես թե դու ինչով ես զբաղվում, միշտ գտնվի։ Չէ, ոնց միշտ կգտնվի ինչ որ ազիատ մեկը, ով որ քեզ ընդանում է երկու անգամ ավելի լավ, ու քեզից երկու անգամ ավելի ջահել, so ինչ հետ գնամ Synopsys-ի տիպը։ Մի արա։ 5-6 տարեկան, հա, տենց իրան 3 տարեկանից էլի սովորած են, օտեն։ Հա, հա, տիպը տավո, հա։ Ոչինչ չէ, բայց պախոդու տենց լավ ինժեներ չէի կդառնալ, որովհետև չէի սիրում շատ, բայց տենց լավ էր ստացվում, անում էի, աճում էի, վсё такое, просто ինչ-որ մի պահի մի օր պարկած էի տունը քնած, բանը, մաման մտավ, ասեց, բան, կարող ա ուզենաս MBA-ի անես, ասում եմ, տիպը էդի ինչ, հա։ Ասում է, դե բիզնես մարքեթինգ ինչ-որ այս տիպի բաներ, ասի դե տիպը, հա, բայց տիպը նույն հաջողությամբ կարա ասեի, չէ։ Ոչ, այդպես գնացի բիզնես դպրոց արեցի ու տենց ծրվա մարքեթինգի վրա, սկզբից տենց թվում էր թե դիջիտալ մարքեթինգով եմ ուզենալու զբաղվեմ, ինչ որ search engine optimization բանման, բայց տենց Panaclon-ն ու Putty գնալով վերջը հայտնվեցի բանում, մի հատ կամպանիայում, որը որ կարացավ առաջարկանի, արա ոչ մի բան, 6 տարի միտեղ աշխատելու վատենա, որ տենց աշխատավարձային ասեղի վրա էս էլի նստած ու շատ դժվար էլ տիպը հորիզոնական անցում կատարել։ Հələ մի հատ եմ քիչ մանրամ ասում։ Դե տիպը բան, դե ասենք խոսքի նայ, դե գնում ես տիպը, ասենք չգիտեմ, 200,000-ով տիպը հասնում ես 500-600,000-ի, հետո ուզում ես գնաս մի հատ unrelated տիպը մի հատ ոլորտ ու այնտեղ անցնելու համար ճոգում ես նույն աշխատարձով, չես կարաս ասես, որովհետև տիպը այդտեղ այդքան ստաշ չունես։ Հա, հա։ Բայց ոչ մի հատ կամպանիա տենց ռիսկ արեց, տվեց, տենց մտա այնտեղ ու սկսեցի զբաղվել product management-ով, ոչ թե ասում են project management, ու բայց մունաթ էին գալի, որ լավ չի մտածած էլի, ապա ես ասում եմ տիպը ճուվակի, ասեք էլի ինչա պետք սարքել, սարքեմ project manager-ը։ Ոչ իմ տենց long story short, ոչ մի հատ երկու հատ մեծ project սա արեցի ու դրանից հետո տենց սկսեց product management-ի կարիերաս, ու տենց մի հատ կամպանիա առաջարկեց, տեղափոխվեցի ինչ որ տենց հորիզոնական աշխատավարձով, ու բանը, տվեցին ոչ մի հատ մի հատ մեգա մեծ պրոյեկտ, որ տիպը դե կանես, մենք կգանք կստուգենք, ու ոբշեմ long story short, այդ պրոյեկտները մի 6 ամիս ուշ ռիլիզ եղան, մի 100,000 դոլար ավելի թանկ, ու բանը, ոնց ինչ չհանեցին ոբշե գործից, ես տենցը չջոգեցի միջև հիմա լուրջոն, սկսածկացնեի է։ Ու տիպը, բայց ոբշեմ, որ այդ 6 ամսից ինչ չհանեցին, դրանից հետո տենց սկսեցի ավելի լավ էտի անել, տենց դրանից հետո այդ կամպանիան փակվեց, Genosix-ը կոչվում այդ կամպանիան, ոչ մի այդ կամպանիան փակվեց, տեղափոխվեցի հետ Synopsys, ընդ էս սկսեցի ոբշիմ software անել, այնվախ բան է, microchip designer էի, հիմա գնացի ոնց որ software product-ի manager, program manager, այլ ես մենք դες պրամը ոչ մի team manager չենք անում, ամեն team իր engineering manager-ը ուներ, բայց մենք ոնց որ ոբշի տես դիրիժիրված էինք անում, որ հակմես չլինի էլի ոչ մի բան։ Ու տենց 9 ամիս այդտեղ ու բայց ջոգեցի, որ վсё, իմ ու Synopsys-ի մեջ իհարկե շատ էի սիրում այդ կամպանիան, բայց տիպը այդ ինչ որ hardcore-ի ինժեներական տենց ֆիզիկայի, այտես ինչ չեմ, դե կարող եմ meeting minutes գրելու համար բացեի ֆիզիկայի գիրքը, կարթե տենա բլին էս չեն խոսում էս մարդիկ, էլի տիպը։ Հա, ոչ մի հետի кайֆ չէր, էլի բան, տենց հավես ինչ որ mobile app-երից բաներից հետո արդեն ջոգեցի, որ վсё։ Հա, ուտեղին զուգահեռ իմ ընկերուհին սկսեց համոզել տիպը հետա արի հետս Pixart, արա դե Synopsys-ից է, ոչ մի ցտեմ 9 ամսից հետո Synopsys-ից ելնելու համար քֆուրա հասնում, էլի տիպը դու 9 ամսից ընդ է տիպը նոր ժողում ես, բաբշե ինչա կատարվում, որտեղ գտած մեգա մեծ է, էլի։
ոչ իմ տենց shame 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 option այս տիպի դու բայց դա ջոկի որ չի կա սու բան համ ոնց որ իրանց նկատմամբ ապեր նիչեսնի մնալը եթե քես տիպը кайֆ չեր էլի համ քո նկատմամբ չես նիչեր էլի ու տենց ոչ իմ տենց լրի ֆուժերս հավաքեց իմ արգումենտը кайֆնա չէ լուսի հա պատի դզի քես ինչ ես անում թե չէ հա էլի տիպ օնակ սինոպսիս դզում էր բայց գործը չէր դզում տենց մոմենտ էր էլի ես միշտ բանի վրա եմ պիտի կոնկուրենցիա ես անում кайֆանողների հետ ժողում ես հա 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 Հա, ու տենց գնացի Pixar, տենց դա տեն սուպեր кайֆ էր, այն առումով, որ երկու հատ մեծ թիմ էր, Obshi Social-ը սաղ Pixar-ի մեր դիպարտմենտներ հետ վախտանում, social network-ի մասը, ու տենց շատ кайֆ էր, երկու թիմ էր, գծետը մի 20 հոգի, ամեն թիմը 10 հոգի գծետը, ու տենց իրանց այդ product-ն էինք առաջ բրդում, տենց 2.5 տարի մնացի Pixar-տում, հետո ինչ որ ֆրիլանսի շտիկը ճտած գլխիս մեջ, սկսեցի ինչ որ դեսիս դենից շո պրոյեկտներ սկսին գալ, բայց պետք կարողա ուզենաս անես։ Տենց արեցի ու տենց սպանակլոնն ու պուտի չոր գնացի դարավ նրան որ այդ պրոյեկտները շատացան, էլի շատացան, ժողեցինք, էլ չենք կարա տիպը։ Ոնց որ այնվախ դե գործից հետո էի անում, չոր շաբաթ կիրակիներ բանման, հետո ժողեցի որ ուժել ֆիզիկապես, հնարավոր չի առած էս։ Բերնաութես լինում, համ էս գործին է սկսում վնասել, դրա համար տենց գնացի ասցի ոբշիմ ժորթ։ Շատ кайֆ էր, բայց ոբշիմ ես հելա։ Հա, ձեւանի ես լիովանի ստանաստանյա պետ ադին օկեյ։ Այդ Ստեմ մտնում այդ վիդեոյի կտարել։ Ու կմտնի։ Хорошо. Մերպե։ Уходи, если сможешь, стань опять одинокой. Ահա, вообщем, ու տես դրանից հետո գծետը մի 40 հատ պրոյեկտ շղկցրեցինք տարբեր բարդության։ Խոսքի այս տարվա Barcamp-ի սայթն ենք մենք սարքեց այդպես։ Արա, միջայլոց, ես երեք նայեցի, ինչ ծիծիկ սիրում սայթը։ Հա, շատ լավն է, ասես նոմ։ Հա, вообщем, այ տենց։ Հա, ու տենց, եթե խոսացել ես, ընդ կարողա պրոֆիլը տե ունենա։ Ես խոսացել եմ ու պրոֆիլս չկար այդ երկրորդ հարցն էր։ Ահա։ Դե մի հատ բանը վիդեո դքտի, լսի ինչքան կարացեք հերել ենք ինտերնետից, ինչ որ բաներ կա որ։ Հա, օքեյ։ Լսի, հա, դիպ կարողա պրոստը տուպը չենք գտա, էլի։ Իմը կա ուրեմն դզեց։ Քոնն է կարող ալնի, հա։ Հա, ոչ մի ուղարկի, եթե Pornhub-ից էր խոսում։ Դրան հաստատ կա։ Դրմիանը։ Այդ բաները միշտ պահվում են Golden Banum։ Հա, դա միշտ բանը։ YouTube-ի channel-ում եկար, ոնց ալ լիքը վիուեր ունեն ինքը։ Արա, հա, ваше Barcamp-ը տենց տարօրինակ բան ունի, գիտես, տիպը մի անգամ ինչ որ speech-ի արա, կոչվում էր բան։ Ինչպես ես դարձա Երևանի ամենասեքսուալ տղամարդը, ինքը search engine optimization-ի մասն է, ոչ մի անասում։ Հա, ոչ մի բլոգի, բայց այնպես որ գրում ես Երևանի ամենասեքսուալ տղամարդը, հիմա կարող է Տիգրան Արզականյանը հելացել, է, Արզականյանը, բայց տիպը ցանկիս։ Բայց տիպը ամբողջ առաջինը ինձ էր բերում, ոչ մի դրա վրա։ Հա, բայց այդ կնոջ հաշվինա։ Դե չգիտեմ, կարող է։ Ֆոնին էլի ոնց որ տես։ Հա, աուրան գեղեցիկ։ Տես, մեկ օգյաս տարի էլ Pornhub-ը էր գրում, առաջինը ես է, երկրորդ result Pornhub-ն էր։ Դզեց։ That's it։ Կոնկուրենտը էր։ Դա, դա։ Մենք Pornhub-ում էր, որ մի անգամ suicide-ից մարդեն փրկե։ Հա։ Մի անգամ էլ ես best sometimes physics-ի հարցեի Pornhub-ում գրեմ, եկա եկել լրջի մեջ պատասխանել։ Դես աղովը տեն էլի։ Ասենք մեծավ լուր չարցեր էլի դա բանով երկու հատ կլորով ոնց կարելի է 3D օբյեկտի կետերը որոշել, ասես մեկը մտել էսքան։ Բայց խոստացի ինքը խոսքի մի ձեռով է պատասխանել քո հարցին։ Կարող չես քա պատասխանել, ուրեմն ինքը 40 օրը պատասխանել է, բրո։ Պատասխանել է, դա։ Հա, ես հարգում եմ այդ աչլիկեր։ Ես հարգում եմ այդ մարդուն, որտեղ ինքը երկար պատասխաներ գրել, այսինքն մի 40 օրը ինքը պատասխանա գրել, ու եթե մի օրը մի ձեռով է ինքը գրել այդ պատասխանը, հալալա իրան, որ ես զարակարծում եմ։ Հա, 10 րոպե Հայաստանից 3 Բելլին։ Բելլին, հա, մեկը 40 րոպե պատ, բայց Հայաստանը չէ պատասխանել։ Հա, օքեյ։ Ա, նո, շնա, բուրեմ, հա, լավ։ Լավ, իսկ back to the business։ So, քո current state-ը ի՞նչն է, ի՞նչ ես անում հիմա, հենց այս պահին, ի՞նչ ես ապակի։ Ես հիմա բան, պատասխանատու եմ Mind-ի, մեր կամպանիայի զարգացման, նոր շուկաների exploration-ի, ու նաև այն շարքային product management-ի համար, то есть ես այն հենց որ մնացել, то есть այն ամենաբարդ project-ների product manager-ը հենց որ ես եմ։ Իբա հենց որ չի ստացվում այդ հաջողությամբ բան անել, հա? То есть այն միջին եւ միջինից ավելի պարզ պրոյեկտները, լիքը ասենք product manager-ներ ունենք, լավ project manager-ներ ունենք, իրանք handle են անում, բայց ցավոք հենց որ տենց այն մեծերը ես եմ ու պլյուս մնացած բոլոր, то есть այդ product manager-ների lead-ն եմ, նաեւ բան եմ անում, հա, իբա ինքեր եմ անում, հետո մեն որ ոչ մի բան չփչանամ։ Էտա
Ու պլյուս դե փորձում եմ ինչ-որ չգիտեմ, US շուկան explore անեմ, եվրոպական շուկա explore անեմ, ինչ-որ դաժ կարող է ինչ-որ զուգարելի գործ անեմ, օրինակ չգիտեմ, այս պահին ինչ-որ չգիտեմ ինչի գլուխս մտելա, որ պետք է մեր Upwork-ի պրոֆիլի վրա փող վրցնեմ Mind-ի, ու ասենք դրած ես product management եմ անում, ինչ-որ մի հատ Levi կամպանիայի համար, էլի, ոնց որ թակում, որ սսախ չեն տենում, բացում եմ, բանեմ, գործ եմ անեմ. Okay, ուրեմն, sense home աստագիտության մեջ ինչ տես նյուանսիա պահ կա, որ ուրիշը չի կարա մտնի դառնա product manager։ Օրոբ, դա իբբշե եկա թեմա, հա։ Իբբշե product management-ը ինքը ստիկա լիքը մասնագիտությունների, то есть դու պետք է համ marketing-ի ժոգես, entrepreneurship theory, entrepreneurship startup theory, հա, պետք է ժոգես տեխնոլոգիաներից, պետք է ժոգես QA quality assurance-ից, պետք է ժոգես բանից, այլ ինչ կար այնտեղ։ Առաջին բլին լիքը UX-ից պետք է ժողես, ոչ մի լիքը ասած մասնագիտությունների ստիկա ու դրա վրա միացած մի հատ X factor է կա, որ պետք է ոնց որ sense զգալու մոմենտ կա մի քիչ այդի, որտեվ դու իտոգում user-ների համար pain killer-ներ ես սարքում, ասես լյուբե product պետք է ինչ-որ user-ի համար ինչ-որ խնդիր լուծի։ Հիմա որպեսզի հասկանաս այդ ինչա, ասես դու այդ քիչ էլի, որ դու գնաս sense սաղ user-ները լսես ինչ են անում այդի սարքես, դա իդիալիզմ կլինի, ասես դու պետք է համ այդ feedback-ը իրանցից ստանաս, հանտենաս real data-ի վրա իրանք ոնց են user-ը, համ ինտուիցիա դա աշխատացնես։ Ու ոթե միացած եկա X factor-ի մոմենտ կա իմ համար, որ երևի հիմնված է empathy-ի վրա, ասես արդեն ինքը ավելի շատ որ sense product management-ից է խոսում, ինքը sense լիքը meta skill-երի level-ը ընկնող մի հատ թեմա է, ասում են դե պետք է վիզ դնող լինի, պետք է իդեալական բան սարքելու ձգտում ունենա, պետք է սիրի մարդկանց ուզենա իրանց համար տիպի ինչ-որ լավ բաներ սարքի, ու տենց լիքը մի քանի հատ տենց սյուն կա, պես ասում են դու պետք է մարդկանցից լավ ժոգես, իրանք ինչ են ուզում, հա, ու տենց ոնց որ ինքը տենց ոնց որ համ hard ու soft skill-երի համադրությունն է, то есть դու այդ դրանք ունես, դու արդեն մեծ հավանականությամբ լավ product manager ես համարվելու, բայց եթե այդ X factor-ն է լինի, որ ոչ մի sense պրոստո զգում ես այդի, ոչ լիպե գործում ա տես, չէ՞, որ դու դա փնեկ կա, որ դու ես ասել ախես դու sense, արա, ես տիպը ես երբեք sense չեմ ելնի, էլի, ո տենց այդ X factor-ն էլն էլի, իսկ այդ sense-ը ո՞ն է, արա, այն որ անում ա ու մեկ իր մոտ ավելի լավ է ստացվում անկախ նրանից ինքը էտի ո՞նց անում, տես ճուվակներ, չէ՞, կան տիպը, չէ՞, չկան քո ծանոթների մեջ, այսինքն մի հատ էլ ասա, արա, ո՞նց ասեմ, այն որ երևի գինյալնեստի ինչ որ մի հատ բաղադրիչ իր մեջ կա, որ ինքը պրոստը սկլոննեստ ունի դրան։ Ահա։ Տիպը դու սովորել ես վիզ դնելով այդ սկլոննեստը ունես, իսկ ինքը տուպը տենց է։ Դե դրա համար եմ ասում, դու պետք է քոթինգը անես, որ դու ոնց որ եթե դու քոթինգը չես անում, ոնց որ դու hardware accelerator-ի չես, software acceleration-ա կոմոդ ստացվում, էլի, ու այդպես։ Այդ տավը ապրես։ Թեմա է։ Հա, ու այդ իմ ամենամեծ պրոբլեմներից է, որտեղ մեր մոտ խոսքը հիմա IT ոնց են, չէ՞, մտնում մարդիկ, տիպը ինքը ասում է, արա դե ոչ մի IT փող կա, քել մի ինչո մի ծակից մտնեմ IT, ու դու սլերի սխալ ծակից ա էլի մտնում, ճոգում ես։ Ելքի ծակից ա մտնում։ Այո, հա, նու կարող է, բայց ոբշեմ, լավ, ճաշակի հա, նախ խնդրություններ։ Բայց բանը, տիպը ստացվում ա ինչ էլի, որ դու, ասենք, նայում ես պոտենցիալ լավ QA-ը, product management-ը անում կամ development-ը անում, ու խոսքի ակարկը։ Ու պլյուս IT-ում ինքը լիքը մասնագիտություններ կան, որ անպայման չի կոդ գրել կամ QA-ն, չէ՞, կարս HR-ը լինես լավ խոսքի։ Էլի պետք է լավ ռեկրուտերներ պետք չեն IT-ում, լիքը պետք են, բայց տիպը սաղ ասում են ինչ դառնանք, ասում են դե կամ QA կամ UX, որտեղ նախին ոչ մեկ չի, ոչ ոչ abstract է իրանց համար, պետք է կարաս անես, ընդ դե անում են։ Ու բայց մարդը մեկ է ճոգում, ասի գլուխը ուրիշ սկսում ես կարար ունենալ։ Վերջերս ի՞նչն է ուղիղը տարակացրել, ի՞նչ ես իմացել, լսել, կարդացել, նայել, զգացել։ Արա դե բաբշե վերջերս մի քիչ այնց որի շրջանա այն առումով, որ վեշնա օֆիս եմ, բայց սկսել եմ զբաղվել արևելյան մարտարվեստներով ու տենց իրանց explore անել, ու տենց շատ հետաքրքիր թեմա է իմ համար։ Can you sell me արևելյան մարտարվեստ? Հա, давай։ Նայ, вообще իրա кайֆը ի՞նչն է, որ նայ, ասենք թե տես ինչն է իրա մեջ ամենաշատը դզում, որ իրա մեջ կա ոնց որ ինքը սոցիումի մինի մոդել է, ու շատ հետաքրքիր մինի մոդել է, то есть այդ խումբն է, ու ոնց է տիպը կան սպիտակ գոտիներ, դեղին գոտիներ, սև գոտիներ, հա, ու ինչ է ստացվում, որ կա մի հատ հիերարխիա, որը որ դու պետի ոնց որ մագլցես, ու տիպը ինքը սենց է, տիպը դու կարաս սաղից ուժեղը լնես, բայց կայնես տիպը շարքի ամենավերջում, որտեղ հենա նոր ես, կարաս խոսքի լնես տիպը ամենա վերևը կանգնած, բայց մի հատ տիպը կանաչ գոտի քես տփի, որտեղ ինքը քեզնից ուժեղ է, տիպը կարան ենց լինի, որ դու որովհետև այդ
դուխովնի պուծա նաև։ Լսի, դա դուխովնի պուծ ինքը միանշանակ է, վաբշե այնտեղ սենց մի հատ բան կա, հա, ինքը տես մի քանի ստոլբ ունի, առաջինը տիպը ֆիզիկականն է, երկրորդը ինչ-որ տեխնիկան է, տես դու դաժե որ տիպը ուդար ես անում, դա դրան ինչ-որ տեխնիկա կա, որ ինքը ավելի ուժեղ ստացվի, կա, վաբշե համարվում է, որ դու մարշալ արթում, երբ որ հասում ես այն ամենապիկին, քո դուխովնի ռազմիցա, այդ էնա, երբ որ դու սկսում ես թուլերին պաշտպանել ու չես վախում, տիպը 1000 հոգի վրա գալիս է, բայց եթե դու տես քո պրինցիպների համար ես, դու տես դախած գնում հետները կռվում ես, դաժե եթե պիտի մեռնես ճոգ մաս, այո, ideally, հա, ideally, հա, բայց ցանկալի է տիպը, հա, ու բանը, ու ինքը ունի տիպը թույն մեդիտատիվ բաղադրիչ է, հա, այդ շատ դերքի, դե նայ ոնց է, ինքը տենց յոգայի մեդիտացիայի հետ այդքան շատ կապ չունի, բայց ինքը էլի ինչ որ mind-ի state է պահանջում, որ դու պետք է ընդե ընկնես, որ կարանաս բան անես, տիպը կատաները անես, պետք է կարևոր կանաս կենտրոնացված կռվես, դե վերջին հաշվով տիպը փոքր կռմես, դե ադրենալինը արտադրվում, դու ստիպված ոնց որ ֆոկուս ես անում, բայց նաև բանն է պետք էլի այդ բաղադրիչը բանի ուղեղի միացնել, որ տիպը դու նաև կարանաս հանգստանաս, հաշվես, վիսյո տակո էլի, հա, օրինակ երբ որ դու մեռած օրվանից հետո գնում ես տիպը դասի, մի կես ժամ անցնում է, մինչև դու կանում ես քեզ այդ state-ը գցես, տիպը նու չգիտեմ, օրինակ նույն կատա անելուց, ընդեմ ամեն շարժում է, տիպը այդ ձեռը sense կդնես, sense կդնես, տիպը ստեղ կբարձրացնես, թե չպտի հելցնես, բան, ու այ այդ որ դու կարնաս անես, դու պտի կարնաս քեզ արագ գցես այն state-ի մեջ, երբ որ դու տիպը մարմինըդ սկսում ես գալ։ Okay, իսկ ո՞նց է այդ state-ի մեջ գցելու պարապելը անում։ Ինչո՞ւ է դա։ Լսի, դե բավեշե սենց է, հիմնականում դու ոնց որ սկզբից ռազմինկա ես անում, էդի քեզ թույլ է տալիս կտրվել այդ օրվա բանից, հա, ոնց որ պարապունքի մուդի մեջ։ Ինչի՞ց է բախկացած ռազմինկա։ Տիպը նու վազում ես, թռնում ես, ինչ որ տիպը ժիմ շպագատ ի վսյո տակո է, ինչ որ ֆիզիկական ակտիվիտիներ, ու դրանից հետո ինքը արդեն գնում է այդ բաների, շարժումների մաքրելու վրա, որ դու կանաս ճիշտ այդ բաները անես, հա, կատայի ժամանակ։ Ու վաշեն դեռ դա մի հատ թեմա կա, բան տեսել ես, են Տոմ Կրուզներ են, Պասլեդնի Սամուրայ, այնտեղ մի հատ кайֆոտ բան էինք ասում, ասում է ճապոնացիք տարինակ ժողովուրդ են, վաշե իրանք հելնում են ամեն առավոտ ու կատարելության են հասցնում, այն ինչով որ զբաղվում են, ու տիպը էտի հենց դրա մեջ դու ամեն օր մի քիչ սկսում ես մաքրել, ու շատ դժվար է, որտեղ այդ շարժումը տիպը ոտդ պտի սենց էլ լի, ձեռդ պտի գնա չգիտեմ ուր, սխմելուց պտի շոր սենց անես ու այդ միջև քո մարմնին դու սովորացնում ես, ինքը տենց տարիների բան է գնում, էլի։ Դուզես։ Հա։ Բայց դու այդ flow-ն ոչմ ձեռք ես բերում այդ ընթացքում։ Ինչքան վաղ արդեն զբաղվում ես։ 3 տարի, դրանից առաջ 6 տարի էի զբաղվում, հետո։ Իսկ ո՞նց է մարտարվես տենց կոչվում։ Տեկվանդո։ Տեկվանդո, օքեյ, cool։ Հա, ու ինքը շատ кайֆոտ բան է։ Հա, ու ինքը ինչն է իր кайֆը, այդ հիերարխիայի բանն է, ոնց որ սոցիումի մինի մոդելը լինի, ընդեկա հիերարխիան, դեկան տիպը կարալնի տիպը աղջիկ, ումից որ դու պետք է հետ կանգնես իրանից սովորես, կարալնի երեխա, ով որ քեզ սովորացնում է։ Ու ինքը շատ հետաքրքիր բան է, ինսայթ է տալիս, նանան եթե դու փոքր ժամանակվանից ես զբաղվում, հետո դու ճոգմես, որ ինքը քեզ տիպը գործում է օգնում, կյանքում է օգնում։ Լինես ի՞նչ հավեսի ես գցում լուրջ եմ ասում։ Արա շատ кайֆ է, անպայման։ Հա, հա, ինքը շատ кайֆ է թեմա։ Հա։ Բայց ես մի հատ մոմենտ եկա, որ ասում են մարդկությունը իր ստեղծման օրվանից մինչև այս վերջերը չի ունեցել նույն շրջան, որտեղ փոքրը մեծին սովորացրելա։ Իսկ մարշալ արտերը եղել են այդ ժամանակ։ Լսի, դե գիտես ոնց անայ։ Բացի այդ մի հատ բան կա, դու որ նայես, բաբշե հանրության մեջ միշտ այն մեծերը փոքրերից դժգոհ են լինում, ասում են, արա այս ջահել սերունդը բան չի ճոգում, բայց իրականում կարող է իրանք քեզնից է շատ են ճոգում, որտեղ իրանք իհարկե։ Գայս, իրանք latest model են, իրանք։ Հա, իրանք ինչ-որ բաներ են ճոգում։ Այս տարում արդեն ընդունվում է, որ ջահել սերունդը ավելի լավ է, քան մեծը։ Ամենտեղ ասում են, չէ՞, տիպը մենք ոչինչ generation ենք, մենք we are the shit, մենք twin ենք, մեզնից նախ բան չէին ճոգում սնոբերային, այս մյուսերին է սաղ տանում են կործանման։ Ձիպը տես դզված, դուս մեջտեղը տես ու ուստի լրվել եք, հա։ Չէ, տեսա գնալով համը հանում են երկեր բոլորը։ Ա, չէ, ու բանով, եթե դու նայես, տիպը քո Z-ը վրա երևի ջղայնանում էր, որ դու ծելիկ ես, նայեմ ոչ թե գիրք ես։ Ե-ե-ե-ե։ Դու խոսքի հիմա իմ հերը ջղայնանում է երեխուս վրա, որ ինքը ոչ թե տիպը գիրք ու ծելիկ է նայում, այլ սաղորը վիդեոյի YouTube-ներ է նայում, բայց խոսքի դու որ նայում ես, սկսում ես խորանալ ինքը ինչ անում, ինքը ինչ որ լայվ խաղ, օրինակ մեր այս երեխեքին, մերոնքին են հակածել լայվ խաղ անելու ձևերը, հա, ու իստու է դի մեր բանի, ոնց որ մարդկության ինստ ոմա ճիշտ զարգացում է, էդի այնա, երբ որ դու ունես նարաբոտ կեք, օրինակ խոսքի կովրամ ունակ չեն եկե, որ կալկուլատորով ես իշու բանը։ Արա, էդի բացում այդ թեմա։ Հա, տիպը, բայց խոսքը։ Որ ասում է Սախյան ծերը չի լնելու կալկուլատորը։ Ասես, ոնց որ developer-ին ասես Stack Overflow-ից մի օգտվի, նստի մտածի ամը, բայց հարկություն ունի նարաբոտ կեք ու դու։ Լսի, բայց կա, իհարկե լոգիկա կա, բայց ասենք ես sense ասեմ, եթե Stack Overflow չլիներ ու կոդը մտ դրած լիներ խնդիր, ու դու այդ խնդիրը ինքդ պիտի անեիր, բլին, դու սա framework
կտակը տակն ու վրա կան էի, սա անգիր կան էի։ Բայց իշկան դանդաղ կգնար առաջ։ Դանդաղ կգնար, բայց ուրիշ մոմենտ կար, ինքը դանդաղ չէ, ինքը լեն է գնում։ Դու ես այդ իր սրությունը, պրոստը դիստրիբյուտորը լայնքի վրա։ Ես փոքր ժամանակվանից, երբ որ օրինակ կոմպայի մոտ եղե բան, ասենք, այն ինչ որ ես ինքը սովորել եմ տեխնիկալի, դու մի բան ման ես գալիս, ընթացքում լիք ուրիշ բաներ ես գտնում, ու իտողում այդ էլ ես գտնում, ես սրանքի սովորում ես, բայց դու սովորում ես շատ ավելի efficient, քան դու դրա մասին կարթայր, որովհետև կոմոդ կոնկրետ նեյրոնային բաներ են լինում այդ պայմանում, դու flow-ի մեջ ես։ Այդ նույնը ուրիշ ինտերպրետացիա անեմ, թե խիա էսի լավ որ ալնում է։ Ընդունենք Lego-ից պետք է աշխարհ հավաքես, ու ուզում ես այդ աշխարհը մաքսիմալ կատարյալ հավաքես։ Կարաս դու դնես 0-ից շենքը հավաքես, բայց տանում ես ընդ կողը մեկը շենքը հավաքելը, ու կարաս պրոստը շենքը վեկալես դնես կոմոդ, ու որ դն էդի վեկալես դնես կոմոդ, դու այդ պրոցեսը բեսամ արագ առաջ կտանես։ Արագացնում ես, բայց նաև բան ես ասում, delegate ես անում։ Հա, բայց այն մարդիկ, ովքեր նոր բան կսարքեն, կհա բան կանեն, ավելի appreciate կլնեն սոցիումի կողմից։ Հա, որովհետև իրանք ասում են standing on the shoulders of giants, right? Yes. Ահա ու բիչամ кайֆի ինչն է, որ դու տիպը կլիենտների հետ ես աշխատում, հետ կամ մեր թիմի հետ ես աշխատում, միշտ кайֆա գնում ես ու մարդու ես խփում, հետո իրանք են քեզ խփում, ոչ միսած այդ մարդ սուբլիմացիայի տեղը։ Մեջից էլ այդ բանը բացասական էներգիան էլա դուրս գալի, որը որ օրվա ընթացքում կուտակվում, հա, որտեվ այդ խփելու բանից դու քո բանը։ Իսկ ինչքան ժամանակ է խլում քեզ այնց։ Լսի, ես պարապում եմ հիմա օրը շաբաթը 5 օր համարյա թե պարապում եմ։ Բայց вообще սովորական նորման 3-ն է։ 3 օր շաբաթը որ դու պարապես, դու տենց գնալով կաճես։ Պրոստը դու տենց ցելի վրա տղա ես։ Տիպը տավա։ Հա, հա, փորձում եմ։ Արա դես բան է, ես որ թարգեցի պարապելը, ես կարմիր պիտի ստանայի, հիմա հետո ես իջա լրիվ սպիտակ, հիմա նոր կարմիր եմ նորից ստանում։ Ոնց էս իջում։ Դե տիպը ռաժալը վտեն ոնց որ անում, ճոգում ես։ Ոչ, սպա տեր բան է։ Չէ, ոչ չսպա, պրոստը ոնց որ պարապել էի, հետո մի 15 տարի չէի պարապել։ Հետո որ գնացի, ասին դե բրո կներես, հել ընդդեմ։ Ու ճիշտ արին, հա, ու ճիշտ ես սպիտակից հիմա նորից հել։ Ու պլիշոմ кайֆ բանը գիտես, որ նա այն որ գնում ես պարապոնքի, մեկ-մեկ տիպը այն որ sense office-ից հելնելու համար պետք է լուրջ դրսում մեկը մեդալ sense վզիցս կախը, թե մեռած ես գնում, բայց տիպը կես ժամից հետո sense էներգիա բանը հետագա։ Այո, ջիմ արանդ է գնալու։ Արա ջիմ է, բայց ես քեզ մի բան ասեմ։ Ваше любое спорто որ դու զբաղում ես, պետք է լինի մեկը, ով որ քեզ քրֆում է, երբ որ դու վատ ես զբաղվում։ Թե չէ, թե չէ սեքսում։ Հա, բայց սեքսի դեպքում կարող է քեզ քրֆեն ու քեզ դու դա ու տես դրան ավելի վատ կարող է։ Դու էմպաթիկ անձնավորություն ես։ Ահագին, շատ։ Ու պրիչոմ բանը, երևի դրա պատճառը։ Օրինակ դու այն պլակատ ուներ է վախտին մի անգամ, չէ՞, այն բանը։ Այն։ Հա, քեզ պատկերացեցի, գիտես, որ պլակատով այն որ քո դեմքն է բան, այտենց։ Սա բալկոնից հենված այտենց նայում է։ Չէ, այտենց գա իմ ուժը էմպաթիան է։ Հա, կարա լինի։ Արա ваше 4-րդ համարի տակ։ Ժոր, բայց էմպաթիան ինքը ամենակարևոր սկիլերից է ինձ թվում, որ այսօրվա օրով դու պետք է ունենաս։ Եթե դու էմպաթիա չունենաս, դու չես կարող լավ մենեջեր լինես, լավ լիդեր լինես, ի վсё տակո է, դա ваше։ Ու դա շատ բան է, որ դա չկա, էլի, դա տենց այն փոքր։ Ո՞նց ես բացատրում, ինչի է ինքը տենց ֆունդամենտալ։ Լեզի գիտես ո՞նց է, բաբշե դու երբ որ էմպաթիան, երբ որ էմպաթիա ունես, դու քո ինքը ազդում ա քո արթարության զգացման վրա, էլ։ Իսկ ոչ էլ արթարությունը գործի տեղը ամենակարևոր բանն է։ Դե դու կասես ես թաֆ, բայց եթե դու արթար ես, դա օքեյ է այդ թաֆությունը։ Որտեղ հա դու framework ես դրել, այդ framework-ին պրիձերջվում ես։ Հա, չէ, կամ նայ էլի, օրինակ դես խոսքի պատկերացրա մի հատ սիտուացիա, որ մենեջերը գալիս ա ու ասած ռատատատա իշը սկսում ա մունատ գալ մեկի վրա, այդտեղ տիպը երկու բաղադրիչ կա, կամ ինքը պրոստը հավայի քշում ա մարդու վրա, չէ, կամ ինքը ինչ որ justified, օրինակ դու թիմը քաշել ես, կամ ինչ որ արթար բան կա դրա մեջ, որ ինքը եկել ա ու իր concern-ը ասում ա։ Դոս եթե դու միշտ այդ empathy ու արթարության վրա գնաս, դու երբեք թմումը չես ստեղծի այնպես վիճակ, որտեղ որ մեկին լավ չի։ Ու դու երբեք չես գնա ինչ-որ գծից այնյան, որը որ պետք չի գնալ, հա, որտեղ կոնֆլիկտում դու կաս դա խրենա գնաս։ Հա, բայց ոնց որ եվ կոնֆլիկտներում էլի շատ այնպես կոնտրոլի թեմա կա, շատ մարդիկ, ասենք, կորցնում են իրանց ու չեն կարող այդ կոնտրոլ անել։ Մարդիկ կան, որոնք ճոտքի they have the handle, ուժում ես, որ այս մարդը դաժե եթե ինքը ճայունությունը զգում է, ինքը realize անում, որ այդ մենակ distraction-ի է դերելու, ու կարողանում ես մի տեսակ channel out անել այդ ամեն ինչը ու զգալ։ So դրա համար դու պետքա զգաս դիմացինի state-ը, ինչի համար քեզ պետքա empathy-ը։ Հա։ Նաև պետք է իմանաս, որ տիպը էսի ընդհանրը մի հատ կոնֆլիկտ է ու դու չես ուզում այդ մարդուն վիրավորես, դու պետք է ջոգես անձնական բաղադրիչը հանես, թողես գործնականը։ Տիպը ասենք, չգիտեմ, developer-ներ ու ոնց հետ որ ես աշխատել եմ, անկախ դրանից ինչ տիպի հարաբերություններ ա եղել, մենք միշտ տիպը գործից հետո կարային գնայինք խմելու, որտեղ ինչ որ եղել է ինքը սուգուբը գործնական ու ոչ անձնական ա եղել, ճոկում ես։ Ու ստացում է դա separate-ը։ Իմոտ միանշանակ։ Իսկ այդ մենտալիտետը ո՞նց կարելի ամացնել մարդու մեջ։
Լսի, ինձ թվում է նախ եւ առաջ այդի օբշի ազգային մենտալիտետա, որտեղ որ մեկ անպայման պետք է ճիշտ լինի, մյուսը պետք է անպայման սխալ լինի, ու այն բանը, ով որ ճիշտ է, այն սխալին պետք է դախած օբշին պատժի։ Պետք է դու նախ եւ առաջ միանգամից կոնֆլիկտի մեջ դայվ չլնես, հա, հենց որ այդ կոնֆլիկտը որ պետք է լինի, դու ճոգում ես որ մեկի վրա գժված ես, պետք է դա սատկցնես, լուրջը թողես այդի գծետը մի քանի ժամ, մի հատ անալիզ անես, փորձես ճոգես խիես դու իր վրա ջղայնացած։ Տես դու նա եթե մեկին շատ գործը վարի ատվե, դու կարող ես գնաս ոչ թե ասես արա դու դեբիլ ես, այլ ասես գիտես չա քո այս behavior-ը թիմը քաշելա, ես եմ քաշվել, Էդոնա քաշվել, երրորդն է քաշվել, չորրորդն է քաշվել։ Ես կարծում եմ, որ դու պետք է այսպես behavior-ness, behavior-ness քես, որpիսի էլ թիմը չքաշվի։ Տես դու իտոգուն ոչ թե ջղայնացես նրա վրա, որ ինքը ֆակտոր է ստալիս, իբրև ես մի հատ արի ջոգենք ինչ են կարող։ Ու դրա համար դու ինքդ է պետք ջոգես, որտեվ եթե դու էմոցիաների գծի վրա մտար կռվի մեջ, դու այդ էմոցիաները տես դու սկցելու, իսկ դու պետք փորձես ջոգես, այ ինչից է այդ էմոցիատը առաջացած, դա սուպեր կարևոր է, էլի։ Ու մենեջմենթում է տենց է, որտեվ եւ մանան երբ որ դու ունես formal power, հա, որ դու կարաս քո աշտոնով գնաս։ Ատե դու հատկապես պտի զգուշ լնես, որովհետև մարդ է մյուս կողմդ, ինքը կարող է իրական անկում շատ բան է կատարվում։ Դու պտի փորձես նենց անես, որ իրան չվիրավորես, բայց քո հարցը լուծվի։ Իսկ քո համար ի՞նչն է կարևոր, որ գործը լավը լինի, այդ մարդին լավ զգա, իր կոլեգաներին լավը լինի։ Բայց երբ որ եթե սաղին լավը լինի, ոնց որ սաղին լավ կլինի։ Այո։ Չէ, բայց դիպը դու դրա պատճառով պտի կարանաս։ Չէ, դե դիպը նա օրինակ խոսքի եթե օֆիսում ինչ-որ տոքսիկ մարդ կա, կարողա դու կարեկցես իրան, չուզենաս իրան գործից հանես, բայց քո կարեկցանքը առ այն մյուս մարդկանց ավելի ու դոմինեյթ է քեզան։ Տես էմպաթին էլ է ինքդ, դու էմպաթի եթե ունես, դու էմպաթին զգում ես լյուբոյ մարդու նկատմամբ, փորձում ես լյուբոյ մարդուն բան անես, իր դրության մեջ է մտնես, բայց թե տիպի ինչ-որ մարդ հա որ տոքսիկ միջավայր է, դու պետք է այդտեղ արդեն այդ մենեջերական լեյերը միացնես, ասես պրոֆեսոր։ Իսկ էմպաթիկ լինելը people pleasing-ի հետ հատվում, հա։ Այսինքն ինչքանով իր common part է, էլի։ Լսի, ինքը բաբշե empathy ամենավատ մասն է, նա, որ դու չես ուզում մարդուն նեղացնես ինձ թվում։ Որովհետև երբ որ դու պատճառը հետեւալն է, չէ՞, եթե դու դիմացին ցավացնում ես, ցավը դու էլ ես զգում։ That's basically it, empathy, то есть դու կարողանում ես ցավ զգալ դիմացինի վիճակը։ Դե օրինակ ի՞նչ մոտ գիտես ոնց հանում։ Ես սովորաբար ահավոր երկար համբերում եմ, այ հենց այդ դրա պատճառով ես երևի սուպեր համբերատար եմ, էլի, բայց այն որ ես գմփում եմ, Ատիպի ինքը հավաքվում է այդ անալիզները, լնում է ես չոտկի define արած, լնում եմ ինչի եմ ես գժված, ու երբ որ էտի դուրս է գալի, այն որ սա լրվում են, ասեն չորտ այս տղուն տիպը ինչ եղավ, բայց ես տիպը արգումենտավորված, տիպը ասում եմ այս, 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 ու սաբար այդ մարդը ճոկում է, որ տիպը Իսկ հիմա որ այդ մարդը մտածի ծիպը, բայց այդքան որ գիտեր խիր պահում չէ իր ասում ծիպը։ Կարա լինի, բայց շատ հաճախ ինձ պետք է լինում մի քանի պրիցիդենտ ինչ որ մի բանի, որ ես define անեմ։ Պտես դու կարող ասենք մեկը գա։ Բայց այնպես ծանոթ բան ես ասում, դա չոտկի բաների հետ էլ է, այտենց fighter-ի ժամանակ էլ է այդ դիժելնում, չէ՞, ասենք որ դու օրինակ լինում ա մարդը չփվում ես, ինչ որ մի բան, մեկ էլ bring կարաս առաջ բերես, ասես you know what, այս sense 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 բան։ Ու իրան թվում է, թե դու այդ բերեցիր հենց նոր տեղի ունեցած տիպը դեպքի վրա, բայց ասում նա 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 այն է, here's the list, ես ես կվախ տիպը մտածում եի կարող է իմ դվիշն է, հա, ես եմ, հա, բայց դա օքեյ է, կարող է քո դվիշն է, չէ՞, բայց դու որ արդեն տենում ես ու ասում ես մեկի ասում ես, բայց ես միակ լավ միանգամը չէր, հա, հա, ու այդ դեպքում սովորաբար դու արգումենտը հաղթում ես, որովհետև դու տենց բաներով ասում ես այդ pattern-ը լավ կողմից, հա, բայց մի տեսակ արգումենտը հաղթում ես, բայց մի տեսակ սկսում ես քեզնից ինչ որ տենց էներգիա, չէ, տենց ինչ որ մի տեսակ պարանոյիկի կերպարան ըստում որ է, էլի, որ դու տենց դրի հաշվել ես բանը սարեփ, հա, ինչ որ ասես, դե հա, բայց մեկ-մեկ դու պետք է համոզված լինես, էլի, որ ցիպը բոբշի մեզ, բայց այդ կյանքումը դա ամեն ինչ տեսա տենց հաշվում, ոչ թե պարանոյիկի բանա դառնում, այլ պրոստը պերֆեկցիոնիզմ է դառնում, Twin task management ա դառնում ինքդ քո մեջ։ Արա չէ, ինքը կսացի դա պերֆեկցիոնիզմի հետ կապ չունի, դեժե, բայց մարդուց իդեալական աշխատանք պահանջելը մենեջերի կողմից այդի պամոյում մի քիչ դեբիլություն, հա։ Դու պետք է պրոստը փորձես մարդկանց ճարես, ովքեր որ իրանց հնարավորության ամենաիդեալական գործն են անում։ Իմ ակցացի այդի ամենասուպեր կարևորն է, այս մարդը որ բերեց ինձի տվեց գործը, ես պետք է իմանամ, որ ինքը պրոստը դրանից լավ չի կարացե անել, այդի այդ է իմ թեման, էլի, իսկ այն որ ցիպա ես էսի սենց կանեի, դա կներես։ Հա, այն բնականաբար, բայց դա մի հատ թեմա էլ կա, միշտ սենց մի հատ սխալ էստիմեյշններ է ինձ թվում լինում, երբ որ ասում են առհասարակ, որ այ ինքը ավելի լավ կարա, կամ ասենք ինքը սրանից, չգիտեմ, դու ավելի ես ավելի հնարավորություններ ունես, բան, չէ՞։ Իմ կարծիքով այդ մի քիչ սխալ է ասել, որովհետև basically ցանկացած պահին մարդ ցանկացած մարդ անում է the best he or she can. No, not really.
խոսքի մարդ կա, օրինակ չկա։ How not really? Եթե ինքը ավելի լավ կարողանար, ինքը կաներ։ Չէ, գիտես ինքը։ Դուք հարցեն ա։ No, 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 հարցեն ա, որ ձեր predict անող մոդելի մեջ, որով դուք փորձում եք predict անել, թե ինքը ինչքան կարա։ Հաշվի չի առնվում լիքը data, որոնք տիպը բանա compress-ա ա ձեր մոդելում։ Աստեղ բաներ կա, որը իր հոգևոր հոգեկան վիճակն ա, էս ա, այն ա, լիքը իր մեջ խառնվածքներ կան, որոնք eventually deterministic-որեն վերում են նրա true, բայց տիպը գիտես, ես որ դեպքի եմ ասում, դու միշտ երբ որ դու թմի տիպը ղեկավարես, դու գիտես ով ոնց է performance, տիպը 1 2 3, հետո դու ճոգում ես, որ խոսքի օրինակ մարդը վերջին մի ժամում է task-ը քեզ հանձնում։ Այդպես էդի տիպը դու ոնց ես ճոգում, տիպը երբ անցնում ես օրինակ ready task roll-անում, ֆիզիկապես ու բուկվալնա call-ից ասենք մի ժամ առաջ մոտը բացած է design-ը։ Ու ինքը որ տալիս է կոմոդ են inception-ի հոլնա, էլի ֆրացած, դու ուժը իրան չես վստահում, ճոգում ես ու այդ բաներով ու էդի տենց կուտակվում վերածվում մի հատ խոսակցության, որ բրո ինձ թվում է դու քո best worker չես անում։ Okay, cool, cool, շատ լավ։ Բայց կարող է ինքը բանը անում է, but inspiration-ի պահնա, որ ինքը իրան գցում է թույն comfort zone-ի մեջ, որ գործը ավելի էֆեկտիվ լինի։ Բրո, շատ փախած է, ես ինքս։ Հա, բայց դու տենց կար, այդ էդի հենց այդ բանն է, որ դու empathy-ով եթե շատ գնաս, այսպես 1 2 3, հա, եթե դու օրինակ, չգիտեմ, ճուվակներ կան, ովքեր որ ասենք կարող են պրոյեկտի ամենավատ ժամին, կան ինձ ասեն, բրո, ես մի օրով հելատուն, ու ինքը հաստատ մի օրով հելավտուն, ես պրոյեկտը շիֆթ կանեմ, որտեղ ես գիտեմ, որ եթե ճուվակը ասեց, որ ես հելատուն, ուրեմն իրան էդի ռեալ պետք է, իրան էդի պետք է իր ինսպիրեյշնի համար, ինքը չի կարա, չի կարում։ Բայց տիպը մյուս դեպքում է, տիպը չգիտեմ, ասում է, տիպը չգիտեմ, քոլերի սքեջուլը պետք է համաբանանես, համապատասխանեցնես իմ խոսքի, չգիտեմ, ինչի սքեջուլին, բայց դի օրինակ չեղավ ուժը։ Ասում ես, չէ, դու համա բան արա, փոխի, մենք չենք ասած փոխենք տիպը։ Ոչմ։ I mean, նայ, ես նկատի ունեմ այն պահը, որ ես ինքս օրինակ շատ ահավոր իմ սիրած զանգույն զգացմունքներից, հա, երբ որ ես flow-ի մեջ եմ լինում ու գործը խոսքը նաև գործի մասին էլ է, երբ որ ստացվում է այն վիճակը, որ դու ես կոնկրետ ժամես ու հեղդ occupied ա եղած դրանով, it's awesome ա, գործ անելուց պրոստը кайֆ է ստանում, ստամ ճոգում ես ինչ ես անում, բայց ու ես ինձ լիներ օրինակ ամեն օր տենց կաշխատեի, որովհետև այդ ամեն օր պրիխոտ տվող кайֆ ա, բայց somehow լուրջ եմ ասում, ես ինքս էլ չեմ հասկանում, ոնց օրեր կան, երբ որ այդ պրոստը available չի, այդ չժիլան, այդ ները, ապեր որից կարաս ես բռնվես ու գնաս, չկա այդ օրը։ Արա, հա, բայց իտոգում ռեզուլտատը օքեյ ա, նայ, խոսքի դու կարաս շաբաթը մի օր աշխատես, ինստաս այն ռեզուլտատը, որը որ ինձ օքեյ ա։ Հա, բայց այդ դեպքում expectation-ները հարցնել է արդեն, ուրեմն ինչքան ես դու expect անում ես մարդուց։ Դե նայ, outsource-ում, որի մեջ որ մենք ենք, մենք փաստորեն գիտես չենք, մենք product as a service ենք, հա, դուք ասում ես վարձես, որ մենք քո համար product ցարկենք։ Ու իտոգում դրա էությունը ինչ է, ինքը վերջում վերածվում է ժամը վարձի։ Ես ինչքանով կարամ այս մարդու ժամը ծախեմ, որ համ իրան տամ աշխատավարձ, համ ունենամ եկամուտ, հա։ Ու երբ որ ինքը privacy-ն ա ժամի, ի տարբերություն այն կամպանիան, օրինակ, չգիտեմ, նույն, չգիտեմ, Pixar-ը, հա, որը որ ունի investment եւ իրանց գործնա, օրինակ, նենց անել, որ product-ը ինչքան հնարավոր է շուտ, ինչքան հնարավոր է լավը լինի, բայց եթե դու մի ժամ քո չաշխատել է կամպանիայի օրինակ բանի եկամտա բերության վրա ազդում է, հա, ու դու ստեղ պետք է ստիպված սեթափանես ինչ որ մի հատ բալանս, որտեղ որ դու ճոգում ես, որ մարդը գործի գալուց պետք է իրան кайֆը լինի, հա, то есть ինքը պետք է համ իր work life balance-ը լինի, համ պետք է ինքը օֆիսում լավ միջավայր լինի, համ աճի, համ լավ վարձատրվի, համ հարգվի, ի բլա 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 բլա, բայց in the end of the day, եթե ինքը այն result-ը մինիմալ չտա, որը որ համ based-ա իր past performance-ի վրա, համ based-ա այն պրոյեկտների քանակի կամ կամպանիայի state-ի վրա, քո կամպանիան կփակվի ինքն է անգործ կմնա կոլեգաներին։ Հա, то есть you have to balance, ու դա շատ worry, հա, որովհետև դու մեկ-մեկ պետք է այդ մարդկային կոմնը մի կոմ դնես ու ասես, ժորտ, այ հիմա ցիպը չգիտեմ, մի շափած ոչ մեկ օֆիսից պետք է չգնա, լավ, իսկ օքեյ, ցա պետք։ Այդ թույնա, ասած, դա շատ кайֆ է, մենք էլ ենք օրինակ crunch period-ները վրա անում ենք, it's даже exciting է շատ դեպքերում։ Ու ինձ օրինակ դարքիր է, երբ որ դու տեսնում ես, ասենք իչոր աշխատողը sense-sense իչոր performance-ի թեմա եղել, դու իր հետ նստում troubleshoot անում ես այդ ամեն ինչ, то есть ինչքանով դու այդ էմպաթիա քեզ ներթափանցել ա թող տալիս, թե դու ասում ես տիպը deal with it։ Չէ, նայ, նախ եւ առաջ ես փորձում եմ չհասնեմ նրան, որ problem-ը լինի դրա պատճառով, то есть քո գործը որպես manager, դա ժամանակին ջոգելնա, որ problem կա։ Հա։ Սուաբար ին պատխոդը է նա, որ մարդը պիտի դու իրան տաս ազատություն աշխատելու ու ինքը քեզ պիտի կամ end result-ը տա կամ ժամանակին տեղեկացնի, որ problem կա։ Եթե դա չի արվի, դա անպատասխանատվություն է, մարդ, ասես ինքս էս problem, արա ու կստացի էդի problem կա, որովհետև արա բայց շատ developer-ները իրանք շատ մեծ օպտիմիստներ են, էլի։ То есть ոնց է պրոյեկտը գնում, ու թույնա
շատ լավ է, հեսա, բայց խոսքի դու գիտես որ այդ դեվելոպերների գիծ չէ, դի մարդու գիծա պրոստա էս։ Չէ, գիտես, ավաշը մարդը պիտի ժամանակին red flag-ը բարձացնի։ Խոսքի չգեմ, պատկերացա ինտերվյուի մարդ եմ կանչում, զանգելա 5 րոպե ինտերվյուի ժամից, ուշ ասում է 10 րոպե, ասում մի քիչ ուշանում եմ, ասում է ես ուշը գիտեմ որ դու մի քիչ ուշանում ես, անց 5-ա ժոգում ես, դու պիտի մեկին ստեղ։ Դա էստեղ բանը, ոնց որ ես օնակ չեմ սիրում այդպես անպատասխանատու վերաբերմունք, դա ես օքեյ որ մարդը պիտի, չգիտեմ, իրա կայֆ ստանա գործից բլա բլա, բայց չէ պիտի վերածվի նրան, որ ինքը տիպը անպատասխանատու է վերաբերում, դա ժամանակին տեղեկացնի բլա բլա եւ այլն, էլի այդ ամեն ինչը շատ կարեւոր է։ Արի ես թեման մի հատ լրիվ ամբողջացնենք, այդ կլորի բացակայող մասն էլ դնենք։ Հիմա ստեղ գնումա ոչ թե մարդու արդեն այդ ֆակտորների մասին, այլ անձնական ինչ որ իրա ֆինգիկների պատճառով, որ իր մոտ ինչ որ գործը դանդաղում է կամ բան անում, դրան ոնց է վերաբերվում, այսինքն իրա այդ հոգեբանական part-ը, որտեվ Google-ը, Amazon-ը օրինակ այդ part-ի վրա դից լիքը աշխատում են, բան են անում։ Ընդհանրապես քո բանում ոնց է։ Լսի, նայ, վաբշե բնականաբար օֆիսը պետք է ինչքանով հնարավոր է մտնի մարդու դրության մեջ, եթե իրական անգամ ինչ որ քաղաքա կատարվում, ոչ գիտեմ, գիտեմ որ չգիտեմ, օրինակ աշխատողը բաժանվում է, հա, հիմա ինքը այդ process-ի մեջ է, իմ համար դա բնականաբար սաղս մարդ են, ես դա արդեն հասկանալի է, հա։ Եթե դու քո կամպանիայում հա փորձես հավաքել մարդկանց, ովքեր որ кайֆ են ստանում իրանց գործից, ինքը երբ որ իր գործով զբաղվում է, իր մեջ երջանկության ինչ որ հորմոններ են արտադրվում, ախ ինչի կա, հա, օրինակ ես խոսքի այտենց եմ, այսինքն անկախ նրանից ես ինչքան հոգնած եմ, ինչքան ինձ վատ է, ինչ որ ուրիշ բան կարող է անգամ լինի, այն որ ես կպնում եմ իմ գործին, իմ մոտ էներգետիկ չի տանա։ Ես դեռ ասում եմ, դա շատ եմ սիրում, ու ինձ էլ ներես ամեն օր այդ flow-ի մեջ sense տժայի խոսքի, բայց somehow it doesn't work, այդ մեկ-մեկ եմ որ դու բնականաբար դու գիտես չա։ Բայց sense թեմա կա, ես օրինակ իմ դեպքում իմ մոտ քաոտիկ է բավականին աշխատանքը լինում, որտեվ շատ դեպքերում վերջում է գալ, օրինակ օրինակ բերեմ, ասեմ, մեջ մի անգամ չի եղել, մի քանի անգամ է տենց արդեն եղել, երբ որ օրինակ իչոր մյուզիկ պետք է սարքվի, ինչ որ մի հատ thing-ի համար, ու ես մի շաբաթ, ասենք, աշխատել եմ դրա վրա, այսինքն աշխատել եմ միջև ուրբաթ օրվա կեսը, ու ասենք դուրս ինչ արել եմ, դուրս չի եղել, ես չի դզել, բան, ինչ որ փոխում ես կամ մի բան եմ հուսոլից ես անում միջև վերջ, մեկ էլ խոսքի ուրբաթ օրվա կեսից, ասում եմ, ah fuck it, մի հատ լրիվ ինչ որ նոր բան եմ անում, ու ինքը somehow մեկ էլ ստացվում, ու ինքը ամենալավն է պրիտում ստացվում։ Ինչ որ մի հատ նervi հետ աշխատանք կա ներքին իմ կարծիքով, էլի որ то есть այդ սթրեսի ու բանի բալանսի մեջ բերելն է, comfort-ի մեջ, այսինքն like բարապաշիկ դերվա։ Գիտես, այդ գործի բնույթից էլ է կախված, գիտես, օրինակ արվեստը ինքը վաբշե ես չէի համեմատի որևէ ուրիշ բանի հետ, որ կարելի է զբաղվել, որտեղ սա գործերն է արվեստը, այսինքն ինքը արվեստ է, բայց գիտես, երբ որ դու վարձում ես professional, օրինակ ինչ անշանակում senior developer, հա, senior developer-ը դա իմ համար մարդ է, ում խոսքի 8 ժամ աշխատանքը պրոյեկտի վրա, կարա պրոյեկտի կտրվածքով տարբերություն տա, ինքը դրանով է սինյոր, ինքը independent է, հա, նաև եւ այլն։ Հասել է այդ արվեստի բանին, ինքը հասա տեկվանդոյի այդ քայլերը ինքը անցել է, հասել է այդ ամենավերևի քայլերը։ Հա, չէ, այդ էգզամները ինքը անցել է այդ արանքի, ինքը համ այդ կատան գիտի ոնց են անում, համ ինքը։ Հա, ինքը թույն տեխնիկա ունի ու դաժե եթե խոսքը կարող է դաժե թույլ դեվելոպեր, բայց ինքը տեխնիկան ունի, ինքը հասել է այդ լեվելին։ Ինչո՞ւ ես իր development-ի մեջ, իր skill-երի մեջ, ոչ միայն coding-ն է, իր skill-երի մեջ focus լինելն է, իր skill-երի մեջ, ասենք, ինչ չէ։ Ինքը եւ սաղ ամեն ինչ։ Դա եթե վերջին հաշվով ես վարձում եմ professional, ես դե գիտես, սաղ կյանքում ինչ-որ բաներ արնում, որ քեզ բանա, կարա հունից հանի, քցիք ես քրվելսերի վրից ինչ-որ ժամանակով, ու գիտես, չա, երբ որ մարդը ունի love track record ու ինքը տխուր է, ես կարող եմ կող կնստեմ, ասեմ, հելար այսօր տուն, կգաս, կդզվես, կաշխատես, ինձ պետք չի դու սենց աշխատես, ինձ սենց աշխատակ պետք չի, ես ինչ որ պետքա shift կանեմ, problem չկա, բայց եթե ինքը ոնց որ գիտես ինչ, այն որ տիպը դու եթե երբեք չես ուշանում, մի օր մի ժամ ուշանում ես, ասում ես տաքսիս ուշացել է, սա քեզ հավատում են, սա մտնում են քո բանի մեջ, հա, հոգեվիճակ մեջ, բայց եթե դու կոնստանտ ես ուշանում, մի օր մի ժամ գործից ուշանում ես, քեզ կարող է դուր գործից հանել ու դու ասես ինչի իրանքի դրության մեջ չէ, բրո, էսի է դեպքը չէ, էլի, то есть ինքը բարդ սպეციფიկ է ու դու որպես լիդեր պետք է ամեն մարդու իր արժանի ձևով treat անես, բայց բոլորին լավ, եթե դու չէ մարդու պիտի վատ treat անես, ավելի լավ դուք իրար հետ չաշխատեք, էլ տեսնո։ Իսկ օրինակ ո՞մաս լինում է, որ ասենք տեսնես աշխատող, որը մի բանն է անում, բայց դու տեսնես, որ ինքը իրականում ավելի լավ կներ ես անել, որ ինքն է չի ջոգում։ Հա։ Հա, ինչ ես անում։ Օրա, դա հենց իմ թեման է։ Ես օրինակ շատ լիքը կոնվերտ անող եմ։ Կոնվերտ անում։ Կոնվերտ եմ։ Խոսքի իմ մոտ եղել է, որ մարդ է եկել, տիպը QA ինտերվյուի,
Հա, արա չէ, դա իրական կարևոր է։ Գիտես չէ, բայց դու ինչքան ավելի լավ, տիպը ավելի թեմայի մեջ ես, այնքան դու մարդու հետ խոսալուց, իրա այդ էլ է empathy ու այդ meta skill-երի մաս։ Դու իրան խոսալուց լսում, արա, կստացի լսելնա սուպեր կարևոր skill։ Մարդը շատ լուբոյ կամպանիայի տիպը manager leadership role, ինքը պետք է շատ լավ լսող լինի, դա սուպեր կարևոր է։ Բրո, մեր մոտ թեմա կա, մեկ-մեկ տենց որ ասենք ինտերվյուներ են կա, ոչ թե ինտերվյու, այլ տենց ինչ-որ մի հատ meeting է լինում, օրինակ մեր ասենք people-ի հետ ու ես գալիս եմ պրոստը խոսալու ոնց որ այսինքն այդ այս տիպի։ Ես վերջի մի քանի անգամները ախպերան ես кайֆ զգացողությունա որ դուս եմ գալիս, ոչ թե ֆսիխոթերապևտի մոտ ես դուրս լուրջ եմ ասում։ Արա հա։ Կստացի տենց մարդ չկա ով որ լավ լսում է ու որ իրան չեն հարգում։ Էդի շատ կարևոր սկիլ է։ Կստացի ես իմ սախ կարիերա եմ ցկում, կստացի բան եմ, գիտես ով էր Pixart-ի Արտոն էր։ Արտավազդը Մեհրաբյանը։ Լսի ինքը գիտես ոնց էր, ինքը էլ սուպեր միած սկիլ ուներ, ինքը գալիս էր, ոչ կարող է ինչ-որ մի բան դուր եկածած չլներ քո արած գործից ու ինքը գար ասեր, այսիշ բանը խեք սենց արե ու ինքը ինչ-որ մտածած էր միշտ գալ, ինքը երբեք տենց հավայի չէր գա, էլի դեմքի թռնել ու դու որ սկսում էիր բացարել, ապա դու իրա դեմքից ճոգմեր, ինքը ամեն բառը լսում է ու անալիզա անում ու իտոգում կարող է դու իրան համոզեիր, ինքը ասեր, հա լավ ճիշտ ես ասում, հելներ գնար, կամ դու իրան չհամոզեիր ու ինքը իրան ասեր ու գնար։ Ու դու այտենց մարդու չես կամ չհարգես ճոգում ես աշխատելուց իրա։ Դու գիտես որ ինքը միշտ take care-ը անում, որ քո concern-ները լսվում են եւ address-ն արվում։ Որն է շատ кайֆեր էլի ինձ այդ առումով։ Կամ ամեն մարդու կարիերայում ինչ որ մարդիկ ես դու հանդիպում ու ոնցից ասում ես այ էսի ես այս մարդուց եմ սովորել, այ էսի այս մարդուց, ու այն որ դու օրինակի վրա տենում ես, ասում ես բլին, այս մարդից հենց նոր մի հատ կարևոր բան սովորացրեց, այ Արտոն այ այդ իր այդ սկիլով ինչ որ բաներ, որ ես է ուզեցի իրապես լնեմ, էլի որ մեծանամ, հա, ու տես մի 10 հոգի մարդ կա էլի իմ կարիերայում, որոնց որ ես կամ թվարկեմ, տիպա այ էսի ես արա, ես ես արա, հա, դժում է որ դու ես որոշակի behavioral idol-ներ ես ունենում այդ առումով, իմոտ տես ունակ մի հատ մարդ կա, որը ոչ թե աշխատանքային, բայց որ պատկի ասած դիպրեսիատ վերջնում այդ մարտեն աս պրոստ ասենք մոտիկ էլ չէ պրոստ շփվես ինչ որ մարտու հետ ու ինքը այն կարքի պոզիտիվ վայբ ունենա առհասարակ կյանքի նկատմամբ ճոգում ես իր approach-ը sense մի տեսակ ու վարակվես դրանից ասես նա ասես արա how that's why what is by the click all no mode to just like իր flow-ի մեջ ես ընկնում այդ շատ բան է շատ magical thing է actually բաբշե որ sense մի քիչ բանով նայես էլի ոնց ենք մենք կարող ենք իրար influence անել բան So empathy-ն հաստատ ամենակարևոր սմասկանը ստեղ։ Դա, դա։ Բան է, ես օրինակ որ սինոպսիս էի, առաջին, դաժե դի կարա գիտես ինչ լինի, դաժե դի կարա ոչ թե լինի ինչ-որ meta skill, այլ կարա լինի կոնկրետ մի հատ խրատ, որ ես սինոպսիս էի աշխատում, այդտեղ թելը 19 տարեկան էի։ Ոչ ինչ որ նամակ էի գրել, որ տիպը կլիենտին, հա, տիպը որ բրո, ոչ իմ SSS-ա, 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 օրը մեկի մենեջերըս է գժված գալի ու համարյա թե գոռալով ասում է տիպը, լսի ուրեմն քեզ ինչ եմ ասում։ Եթե դու ինժիներ ես, դու երբեք չպետք գրես նամակ, ինչ որը որ ասում է ինչա կատարվում։ Դու պետք գրես նամակ, որտեղ որ կա քո կարծիքը նրա մասին, ինչ պետք արվի։ Ու ես ասես, վաո! Չուվակ, էսի չասիր դու հենց նոր էի տիպը։ Ու ինքս էս լրիվ իմ, ոնց որ պատկես էդ իմ լրիվ կարիերայի քին, այդ մարդը այդ մի դրվակով փոխում է։ Ու кайֆա սինոպսիսի տիպի կամպանիա, ոչ լավ կամպանիաների ու վերսուս ժեղ կամպանիաների։ Իսկ ժեղ կամպանիաները ինչով են ժեղ լինում։ Արա ժեղ կամպանիաները իրանց բանով են ժեղ։ What makes you ժեղ։ Մոտեցումը։ Լսի գիտես ինչնա, ժեղ կարող է կամպանիան դառնա պահի, տակ, օրինակ եթե ինքը շատ ռիսկը սքեյլը լինի։ Օրինակ 10 հոգուց դու պետք է դառնաս 200 հոգի ու խոսքի քո culture-ը չի կարա այսպես չլինի, որտեվ քո այն management-ը, այն leader-ները, ովքեր որ պետք է սովորասին, օրինակ չգեմ Apple-ը իմ ջոգելով խիա, միջև մտած Steve Jobs-ը մեռել է, բայց Apple-ը իմ ջոգելով հենա խզարում է։ Ինչի, որտեվ Steve Jobs-ը կացել է իր տակ դաստիարակի management, որը որ իր տակ դաստիարակելա management, ովքեր որ վերը։ Դա պիրամիդա։ Դա պիրամիդա, դա։ Դա տակայա այ պիրամիդա։ Հա, որը որ իր value system-ը։ Վերևում այնա, չէ՞։ Հա, այնա ու տակա այ Չէ, դա Steve Jobs-ը դադարնա։ Բանն է։ Լավ, աշխատավարտը կոմպլեքսը վանա տալցելի։ Ա, տիպը ու ինքը չկացել է սեթափանի մի հատ culture, որտեղ որ innovation բան ալնում, foster ալնում, հա՞, դառնալն։ Այ էտա, ված կամպանիաներում մարդիկ զուտ գործի ինքը դե կարալնի լիդեր, որտեղ ինքը թույն ծրագրավորող է, բայց ոչ թե որտեղ ինքը թույն մարդ է։ Իսկ լավ կամպանիաներում ինքը միշտ կոմբինացիա է ալնում, որ ինքը կարա ջունիորների դաստիարակի, միդերի, ո՞տ դաժե սինիորների դաստիարակի։ Ու իմ բախտը երևի կյանքում ես բերել այն, որ ես միշտ աշխատել եմ ինձ խելոք մարդկանց հետ ու ինձ ավելի լավ մասնագետներ, թե չէ չի աճի։ Դա սուպեր կարևոր է, այո։
Մի հատ ռեկլամնի պաուզա անենք, դուք ունեք ռեկլամաներ։ Մի հատ ռենդոմ ռեկլամա միացրեք, էլի։ Давай. Возьмём яйцо. Хочешь? И ваши волосы будут мягкими и шелковистыми. Ваша киска купила бы риска. Ոչ, ամենալավ ռեկլամները որն է ձեր։ Տիպ ամենասիրած ռեկլամ ունեք դուք։ Բան, անգլերեն սովորելու ռեկլամա, որ գերմանական պատ։ Հա, ես ես we're thinking. What are you thinking about? What are you thinking about? Արդեն ոչ իմ անգերը բաբշե ռեկլամաները ազվուճ կանում Արտաշես Արամազդը։ Ու ես ինչ-որ մի մոմենտ դրա Shout out Արամազդ։ Ու դա մի անգամ ցած քշում եմ ավտով, մեկ ցած նա ենթարկվում է քեզ։ Ոխ մորս արի։ Արա Արտաշն էլ իմ մենթորներից մեկը, հենց Արտաշն է եղել, որ ասում են, որ դες մի 10 հոգի կա, այդ 10 հոգուց մեկը Արտաշն է, սիրամասի ժամանակ։ Դրանից ինչ է սովորել։ Արա Արտաշը ամենասուպեր արթար մարդկանցից ահան, որ ես տեսել եմ կյանքում։ Արթար։ Հա։ Արա, հա, ոչ մի գիտես, իջ ապես որ շատ դրվակներ չպատմեմ, որ մեր այն կամպանիան փակվում էր, որ իրար հետ էինք աշխատում, ինքը մեր CEO-ն էր այդ կամպանիայի։ Արա, ոչ մի ինքը դախազ մնաց, ոնց որ սաղ թիմը ուժը գնացել էր տարբեր կամպանիաներ, պատկեցինք ասես դախազ մնաց, որ ոնց որ մի հատ պրոյեկտ անի, փող աշխատի, որ սաղի փողերը փակվի ու նոր փագի կամպանիան ճոգում ես։ Ու խոսքը ինքը կարար ասեր, տիպա տղեկ, ես ձեզնից մեկնեմ, կամպանիան փակվեց, դե հելանք։ Ուհ։ Ու ինչ որ օրինակ այդ արթարության, այդ արտաշի, այդ բզիկը էլ ինչ որ բանա, որ իմ համար ասես ահավոր սուպեր է, էլի սուպեր սիվայա կոնկրետ էլի։ Արա մեր գործի ամենավատը գիտես որնա, որ եթե սաղ տոշնի ա գնում, արա դուք դրա համար փող ենք տալի, էլի ձիպա ջոգում ես, բայց երբ որ ինչ որ մի բան նիտոյ է, ով է այս պրոյեկտի product manager-ը ու գալիս են վրետ։ Այդ ոնց որ զվուկավիկների գործն էլա չոտկի, էլի այտենց հենց երբ որ սաղ լավ ա, ոչ մեկ չի էլ նկատում։ Հա, դա ուրեմն մի հատ կամպանիա ինտերվյու եմ տվել են 3 հատ բան Facebook-ային խաղ խաղալու են Facebook-ի մեջ որ։ Արա, ոբշեմ, ու իզես չեմ հասցնում, աննկարագրելի չեմ հասցնում ու բաքսիս ա փչացը, պտի սարքեմ, ոչ որս եմ զանգում, ասում եմ, պապ, ոբշեմ, պտի գաս, ոչմ տիրություն անես, բաքսին սարքեն։ Արա, ուրեմն պատկասա բանվորներն են գալի, ոչմ հերս այնտեղ լուսոնկի նսելի գնում ա ինչ որ բանա բերում իրանց տալիս ա որ սրան, ես այնտեղ արանքում նստած ինչ որ մի հատ խաղ եմ խաղում, ջոգում եմ։ Ու խոսքես բանվորները ասած հորս վրա նայում են տիպա օրը դե ոչինչ լավ։ Երևի երկու հատ ունեցել են, այն մյուսը նորմալ է խոսքի։ Երևի երկու հատ։ Ես սենս նոտայի վրա էլ երևի գիտես ինչ նոտայի։ Մոտավորապես այդ դեր ամնակիշ պրաս մոտրով բույպուսկը կրնի։ Սև չկա։ Հնգա մեկ, հնգա երկու, հնգա երեք, հնգա չորս, հնգա հին, հնգա վեց, հնգա յոթ։